Արթնացած եք։ Արթուն կացեք։ Ով արթուն է։ Ելեք, կեցեք։ Ով կեցել եք։ Զենք կապեցեք։ Զենք եք կապել։ Ձի թամբեցեք։ Ձի եք թամբել։ Ելեք, հեծեք։ Հետո չասեք, թե մենք քնած, Դավիթ գողգող եկավ գնաց։ Կանչեցեք։ Հազար հազար մարդ, նորելուկ մանուկ։ Հազար հազար մարդ, անբեղ անմորուկ։ Հազար հազար մարդ, նոր թախտից ելած։ Հազար հազար մարդ, թուխ միրուքավոր։ Հազար հազար մարդ, սիպտակ ալևոր։ Հազար հազար մարդ, որ փողեր հնչեն։ Հազար հազար մարդ, որ թմբուկ զարկեն։ Կանչեցեք, թող գան, հագնեն զենք սրա, կռիվ տի գնամ ես Դավթի վրա, Սասուն ավիրեմ, հեղեղեմ բերեմ։ Սասունցի Դավթի արձանը կոփածու պղնձից և բազալտից արձան է, որի հեղինակը Երվանդ Քոչարն է, ճարտարապետը՝ Միքայել Մազմանյան։ Արձանի բնորդն է հանդիսանում ՀԽՍ ժողովրդական արտիստ Վանուշ Խանամիրյանը։ Արձանը տեղադրվել է 1959 թվականի Սասունցի Դավթի հրապարակում երկաթուղային կայարանի առջև։ Դավթի մարմինը շարժման մեջ է, պատրաստ մարտի։ Նրա հեքիաթային ձին Քուրքիկ Ջալալին ծառս է եղել հսկայական բազալտե ժայռի վրա։ Սմբակների տակ ժայռի անկյունում բրոնզե թասն է, հայ ժողովրդի համբերության խորհրդանիշը։ Քանդակը տեղադրված է 25 մետր տրամագծով ջրավազանի կենտրոնում և պատվանդանի հետ, ընդհանուր բարձրությունը 12,5 մետր է։ 2012 թվականին «Սասունցի Դավիթ» էպոսն ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկում։